Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարանի գորիսի նստավայրում շարունակվեց Արտակ Բուդաղյանի գործով հերթական դատաքննությունը։ Դատական նիստին հարցակնվել է գործով տուժող ճանաչված Լորետա Բարսեղյանը, Սյունիքի մարզպետ Սուրիկ Խաչատրյանի կինը։ Մինչ այդ, սակայն, դատավոր Նապոլեոն Օհանյանը հայտարարեց, որ Նիկոլայ Աբրահամյանը տուժող չի հանդիսանում։ Նա որևէ առնչություն չունի մեղադրանքի ծավալի հետ, ուստի դատարանը որոշել է Սյունիք քրեական գործի շրջանակներում Նիկոլայ Աբրահամյանի կարգավիճակը որպես տուժողի վերացնել և նրան հարցակնել որպես վկա։ Տուժողի իրավ հաջորդ ճանաչված Էմիլ Բուդաղյանը նույնպես առնչություն չունի մեղադրանքի ծավալի հետ, ուստի դատարանը որոշեց Էմիլ Բուդաղյանի կարգավիճակը որպես տուժողի իրավահաջորդի վերացնել և անհրաժեշտության դեպքում նրան հարցակնել որպես վկա։ Դատավորի կայացրած որոշման վերաբերյալ ամբաստանյալ Արտակ Բուդաղյանի պաշտպան Հայկ Ալումյանը հանդես եկավ հարցադրմամբ, թե դատարանը օրենքի որ դրույթի հիման վրա է նման որոշում կայացրել։ Ռեկավարելով Հայաստանի հատորը, ինչպես 41 օդվածով, որտեղ նշված են դատարանի լիազորությունները և 313 օդվածներով, որ դատարան իրանք ունի կայացնելու որոշումներ, որոնց են նորմով արգելված չեն նման որոշում կայացնելու։ Այդ կարծիքով դատարանը խառնում է երկու հասկացություն իրար։ Դատարանը ոչ թե իրավունք ունի անել ամեն ինչ, ինչ որ օրենքով արգելված չի, այն ինչ որ դուք նոր ասեցիք, այլ դատարանը իրավունք ունի անել միայն այն, ինչ որ օրենքով ուղիղ ամրագրված է։ Կողմերի հայտարարությունից հետո դատարանը լսեց նաև Լորետա Բարսեղյանին։ Տուժողը չցանկացավ տեսաձայնագրվել, ուստի լրագրողները միայն ձայնագրելու հնարավորություն ունեին։ Քանի որ հունիսի 1-ի դեպքերի տեսանյութերը ցուցադրվեց, ես եւս մեկ անգամ վերապրեցի այդ սարսափելի սատանայական գիշերը, որի արդյունքում ունեցանք 1 զոհ եւ 2 վիրավոր։ Կընդունեն Բուդաղյանները թե ոչ, բայց ես ուզում եմ իմ խորհրդավորությունը հայտնել կատարվածի համար, նշել է Լորետա Բարսեղյանը կոչ անելով կողմերին սառը դատել։ Ես երկու կողմերի կոչ եմ անում, որ լինեն միայն խաղաղ, որպես մայր և կին խնդրում եմ չտրվեն կողմնակի կրքերի, որոնք բորբոքում են կողմնակի անձինք, որովհետև մենք նույն քաղաքում ապրելու ենք շատ երկար և չեմ ուզում լարված մթնոլորտում ապրենք։ Հայկ Ալումյանի հարցին, թե քանի տեսախցիկ կա իրենց առանձնատանը և որտեղ էին տեղադրված դեպքի օրը, Լորետա Բարսեղյանը պատասխանել է. Ես կարծում եմ, որ դա վերաբերում է ինձ, իմ ընտանիքի անդամներին, ես չեմ պատասխանի ձեր հարցին։ Դատավորը սակայն շեշտեց, որ հարցը չի հանվել և տուժողը պետք է պատասխանի կամ էլ հայտարարի, որ հրաժարվում է պատասխանել։ Լորետա Բարսեղյանն ավելացրել է, որ չգիտի, քանի որ դեպքի օրվանից 2 օր առաջ էին տեղադրվել տեսախցիկները։ Ալումյանի հաջորդ հարցին, թե որ կողմ են նայում Սուրիկ Խաչատրյանի ննջասենյակի պատուհանները, տուժողը պատասխանեց, որ անձնական բնույթի հարցեր է տալիս։ Կամ նրա ներձևոր ազգական դեպ կապ չունեն, այլի այդպիսի համատեղություն ես դժվարանում եմ պատկերացնել։ Դրա համար ես հիմա խորը մտահոգության մեջ եմ, բայց ոնց հարցակնեմ արտաշան Պիտին Բարսեղյանին։ Դատական նիստը կշարունակվի նոյեմբերի 3-ին։